Ես դիմում եմ մարդկանց, ովքեր մեզ համախոհ չեն, այսինքն տենց Նիկոլին լոյալ են կամ Նիկոլամերձ են, որտեվ մի 10% գիտենք, որ այդ մարդիկ են նայում մեզ, լավ, ձեր մոտ հարց չի առաջանում, որ եթե տենց օքեյ էր այդ ամեն ինչը, այս 5 տարվա մեջ ինչի չէր հրապարակվում։ Լավ, եթե չեք վստահում երրորդ նախագահի խոսքին, որ ինքը ասում է տեսել եմ փաստաթուղթ։ Ի դեպ, այդտեղ պրոբլեմ չկա, որ չեք վստահում, որտեվ երեկվա պատմածից ես օրինակ հասկացա, որ երբ ինքը խոսում էր real time այդ ժամանակ, հա, օրինակ Արցախի իշխանությունների հետ, իրանք էլ չէին հավատում, որ տենց բան կարար լինի։ Հա, երեկ նախագահ դրա մասին խոսել է, կրկին տենց ոնց որ հղում եմ անում այդտեղ, գնացեք նայեք։ Հիմա, եթե տենց օքեյ էր, հրապարակեիր, այս ողջ ընթացքում առաջ անգամ չի, չէ՞ դրա մասին խոսվում։ Արդեն է ինչքան ժամանակ, բա հրապարակեիր, արա, ինչ է ժամանակում արդեն դասավորել եմ։ 5 տարի դասավորում էիր, մի 5 տարի էլ սկանավորելու ես, հետո մի 5 տարի հետո էլ հրապարակես, հա։ Ակնհայտ չի, որ դու մուտիլովշիկի մեկն ես։ Հիմա չեմ ուզում էլի ասեմ, մի երկու հատ էլ այնտեղ բաներ կա, որ մի երկու հատ էլ քֆուրի տեղ կա, էլի չեմ ուզում սպառեմ։